քահանայի կողմից օրհնվելուց հետո արկը եկել է, ընկել է, բայց չի պայթել։ Ես ինքս կարող եմ վկայել։ Հավատացեք, դժվար է հոգևորականի համար, երբ որ դու օրհնում ես մեկին, բայց չգիտես այդ մեկը կենթանի մնալու է թե ոչ։ Տպավորություն է, որ անգամ հավատքն է քաղաքականացվել։ Անձերը անցողիկ են, բայց մեր պետությունը եւ առաքելական մեր Սուրբ եկեղեցին մնայուն են։ Ցավոք սրտի մեր հայրենիքը շատերի համար հայրենիք չդարձավ այդպես էլ։ Ինչպես պետք է անել, որ եկեղեցին եւ պետությունը հակասության մեջ չհայտնվեն։ Մեզ համար, մեր ժողովրդի ինչ որ մի զանգվածի համար անհասկանալի է, թե ինչպես կարող է եկեղեցին տեսակետ հայտնել կամ հոգևորականը, բայց ինչպես կարող ենք լռել, երբ այս իրավիճակում ենք։ Եթե մենք կորցրեցինք այս հայրենիքը, մենք կդառնանք թափառական մի ժողովուրդ եւ այլևս կարող է ընդհանրապես չկարողանանք հայրենիք ունենալ։ Սա բացարձակ արժեքն է, որի ընթացքում մենք խոսելու ենք բացարձակ ամեն ինչից եւ հնարավորին քիչ քաղաքականությունից։ Եվ մեր այսօրվա հյուրը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Զաքարիա Ծայրագույն Վարդապետ Բաղումյանն է։ Աստված օգնական Հայր Սուրբ։ Աստված պահապան ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Հայր Սուրբ, պատմության ընթացքում մենք տեսել ենք, որ հայ հոգևորականները մշտապես եղել են զինվորների կողքին՝ մի ձեռքում խաչ, մյուս ձեռքում զենք սկզբունքով։ Դրանում համոզվեցինք նաև այս պատերազմի ընթացքում, երբ մի շարք հոգևորականներ մեկնեցին ռազմի դաշտ։ Որքանով է կարևոր զինվորների համար հոգևոր սպասավորի ներկայությունը ռազմի դաշտում։ Ընդհանրապես Սավարայրի ճակատամարտից սկսած հայ հոգևորականը միշտ եղել է հայ զինվորի եւ հայ հրամանատարի կողքին, որովհետեւ մեզ համար այն պատերազմը, որ մղվում է հավատքի եւ հայրենիքի համար սրբազան է։ Եվ բնականաբար ամեն հոգևորական պատերազմի դաշտում լինելով առաջին հերթին ոգեշնչող անձ է։ Եթե զինվորը կամ հրամանատարը չունենա այդ հոգևոր պատրաստությունը եւ հոգու արիությունը, բնականաբար չի կարող մտնել ռազմադաշտ։ Եվ երբ որ նայում ենք մեր պատմության ընթացքում, բոլոր պատերազմներից առաջ հոգևորականները ոգեշնչել են, իրենք էլ իրենց խաչը դարձրել են սուր եւ մասնակցել են ուրեմն պատերազմին։ Վկան Վարդանանց պատերազմն է, Ավարայրի ճակատամարտ, Արցախյան առաջին պատերազմը եւ մեր վերջին պատերազմը, երբ մենք խայտարակ պարտություն կրեցինք։ Այս վերջին պատերազմում փառք ու պատիվ հայոց եկեղեցու բոլոր հոգևորականներին, գլխավորությամբ ամենայն հայոց կաթողիկոսի, որ այս դժնդակ ծանր օրերին մշտապես եղել են հայ զինվորի եւ հայ հրամանատարի կողքին, իրենց խոսքով, իրենց կենթանի օրինակով ոգեշնչել հայ զինվորին եւ պիտի անկեղծորեն ասեմ, այս տարիների ընթացքում եւ հատկապես այս պատերազմում վերջին տեղի են ունեցել բազմաթիվ հրաշքներ, որոնք կապված են հենց հոգևոր սպառազինության, հոգևոր իրենց արիության եւ մեր գնդերեցների կատարած աշխատանքների շնորհիվ։ Բազմաթիվ են այն զինվորները, որոնք վկայում են, որ քահանայի կողմից օրհնվելուց հետո արկը եկել է, ընկել է, բայց չի պայթել։ Ես ինքս կարող եմ վկայել, երբ իմ հոգևոր եղբայրներից մեկի հետ մենք Վեհապար Հայրապետի օրհնությամբ այդ առաջին օրերին այնտեղ էինք, նույն առաքելությամբ ոգեշնչելու, խոսելու, զրույց ունենալու մեր զինվորների հետ, երբ 2 ժամուկես պարզապես մի թփի տակ ընկած էինք հրետակոծության տակ եւ դա ուղղակի մի մղձավանջ էր եւ երբ արկը եկավ ընկավ եւ չպայթեց, փառք տվեցինք Աստծուն եւ հասկացանք, որ այնուամենայնիվ Աստված մեզ կյանք է տվել, որպեսզի կարողանանք շարունակել ծառայություն բերելով մեր եկեղեցուն, մեր ազգին եւ մեր հայրենիքին։ Ուրախությամբ պիտի նշեմ, որ մենք ունենք ուրեմն գնդերեցներ եւ զինված ուժերի հոգևոր ուրեմն ծառայություն, որտեղ իրենց ծառայությունն են անցկացնում մեր սարկավակ եղբայրները, քահանաներ, աբեղաներ, վարդապետներ եւ այս տարիների ընթացքում նրանք իսկապես կարողացել են կանխել բազում ինքնասպանություններ, խեղումներ եւ դարձել են մի տեսակ ոգեշնչող օրինակ։ Այս պատերազմում իմ կարծիքով եզակի հաստատություն էր հայոց եկեղեցին, որ անկախ անձնական, քաղաքական կամ այլ ուրեմն իրողությունների մինչև վերջ կանգնեց, պայքարեց եւ այսօր էլ հայ եկեղեցին փորձում է իր կարելին անել, օգտակար լինելու մեր նահատակների ընտանիքներին, այն զինվորներին, ովքեր որ խնամքի կարիք ունեն եւ նաեւ իր մխիթարությունը բերելու այս ընտանիքներին։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի օր առաջ մեր մեջ կշտկենք եւ կարողանանք կերտել այն Հայաստանը, որի մասին բոլորս երազում ենք։
Պատերազմի ընթացքում հոգևոր արարողություններ էին իրականացվում նաև ռազմի դաշտում։ Հետաքրքիր է, որքանով էր հնարավոր դառնում հակառակորդի հրետակոծությունների ներքո հոգևոր արարողություն իրականացնելը։ Գիտեք, ընդհանրապես ընդունված խոսք կա, որ ռազմադաշտում աթեիստներ չկան։ Եվ շատ կարևոր էր նաև մեր եկեղեցականների հենց իրենց ներկայությունը զինվորների կողքին, որովհետև զինվորները դրանից ոգեշնչվում էին, հասկանում էին, որ իրենք մենակ չեն եւ նաև զորանում էին Աստծո խոսքով։ Բնականաբար այդ ռազմադաշտում կային նաև չմկրտված անձեր, եւ երբ մենք մեկնում էինք ռազմաճակատ եւ մեր գնդերեցնեն եւ այն հոգեվորականները, որոնք հայոց հայրապետի օրհնությամբ այնտեղ էին, իրենց հետ ունեին սրբալույս մյուրոն եւ այն բոլոր պարագաները, որպեսզի հարկ եղած դեպքում կարողանայինք նաև մկրտություններ կատարել, խոստովանություններ լսել, դրանց մեղքերը ներել եւ պարզապես այդ փրկական խաչով օրհնել։ Ես հիշում եմ, որ երբ մենք այնտեղ էինք, երբ զորամասերից մեկում այն զինվորների հետ էինք խոսում, որոնք որ լքել էին իրենց զորամասերը եւ չէին ցանկանում կռվել, մեր զրույցներից հետո նրանք մեկ բան էին խնդրում՝ իրենց մեղքերին թողություն տալ, օրհնել եւ այդ ողջավորությունը, որ մենք կարողացանք փոխանցել, նաև իրենց հնարավորություն տվեց ապրելու կենթանի մնալու։ Այդ զինվորներից շատերը այսօր մեզ հետ կապի մեջ են եւ փորձում են նաև այլ ձևով մասնակից դառնալ մեր եկեղեցական կյանքին։ Բնականաբար այն արարողությունները, մկրտությունները, որոնք ռազմադաշտում կատարվում էին, դրանք հոգեվոր եւ զգացական շատ կարեւոր պահեր էին եւ հոգեվորականի համար եւ զինվորների համար։ Հավատացեք, դժվար է հոգեվորականի համար, երբ որ դու օրհնում ես մեկին, բայց չգիտես այդ մեկը կենթանի մնալու է թե ոչ։ Եվ այս պատերազմում մենք կորցրեցինք մեր շատ թանկ ընկերներին, հարազատներին, եղբայրներին, եւ մենք իրավունք չունենք այսպես անտարբերությամբ ապրելու, մենք պարտք ունենք մեր ընկերների եւ մեր եղբայրների հանդեպ։ Եվ ուրախ եմ, որ իմ եղբայրները, հոգևոր եղբայրները կարողացան իրենց կարգին հավատարիմ մնալով իսկապես ռազմադաշտում դառնալ նոր Ղևոնդ երեցներ, Գարեգին Հովսեփյաններ եւ կենթանի օրինակով իրենց ոգեշնչել մեր զինվորներին եւ հրամանատարներին։ Դուք կարող եք խոսել այս պատերազմում մասնակցած բազում զինվորների եւ հրամանատարների հետ եւ կտեսնեք, որ մարդիկ այլափոխվել են, այլակերպվել են եւ հասկացել են ոչ միայն Աստծո ներկայության կարևորությունը իրենց կյանքում, այլ նաեւ յուրովի ձևով նաեւ սկսել են հասկանալ հայոց եկեղեցու առաքելության նշանակությունը։ Եթե ինչ-որ մի բան նրանք հեռու էին եկեղեցուց կամ հոգեվորականներից, այս պատերազմը շատերիս է միավորել, որովհետեւ բոլորիս նպատակը մեկն է։ Մենք ուզում ենք ունենալ իսկապես հզոր, անկախ հայրենիք, որովհետեւ հայրենիքը մեկն է, իսկ ամենքս անկախ հոգեվորական թե աշխարհական լինելուց պարտք ունենք այդ հայրենիքի հանդեպ։ Հայր Սուրբ, վերջին շրջանում բավականին շատ է խոսվում եկեղեցի պետություն կապի մասին եւ պետության ամրության համար այդ կապի կայունության մասին։ Ինչպես պետք է անել, որ եկեղեցին եւ պետությունը հակասության մեջ չհայտնվեն։ Կան մարդիկ, որոնք արհեստականորեն փորձում են այստեղ ինչ-որ խնդիր տեսնել, բայց մենք շահել ենք այն ժամանակ, երբ պետության ղեկավարները եւ ամենայն հայոց հայրապետները համագործակցել են։ Մենք բազմիցս հայ եկեղեցին ի գլուխ ունենալով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի խոսել ենք, հորդորել ենք միասնության, համերաշխության եւ ի վերջո խելքի գալու կոչեր անելով, որովհետեւ մենք չենք կարող ապրել անորոշ ապագայում եւ անընդհատ ճգնաժամերի մեջ։ Պետք է ուշադիր կարդալ այն ուղերձները, որոնք տրվում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնից, այլ ոչ թե պարզապես 1-2 տող կարդալ ինչպես ընդունված է եւ չխորանալ բովանդակության մեջ։ Երբ հայ եկեղեցին Մայրաթոր Սուրբ Էջմիածինը որևէ հայտարարություն է անում, ուրեմն վստահաբար իմացեք, որ այդ ամենը քննարկվել է եւ թեժ զրույցներից հետո է այդ հայտարարությունը արվել։ Եկեղեցին միշտ մշտապես աջակցելու է հայոց պետականությանը, որովհետեւ մենք կարծում ենք, որ պետականությունը աստվածային շնորհ է, որ մեզ տրված է, եւ մենք այդ պետականության զորացման համար ամեն ինչ պետք է անենք։ Անձերը անցողիկ են, բայց մեր պետությունը եւ առաքելական մեր Սուրբ եկեղեցին մնայուն են։ Երբ որ չենք ունեցել պետություն, հայոց եկեղեցին է ստանձնել նաեւ պետության դերակատարությունը։ Աստված մեզ
երկու անգամ 20-րդ դարում պետություն պարգևեց, երբեմն նաև մեզանից անկախ, բայց ցավոք սրտի մենք չգնահատեցինք այդ անկախությունը, ամեն ինչ չարեցինք, որպեսզի մեր երկիրը իսկապես զորանա, մեր պետականությունը ամրանա, եւ ամենացավալին այն է, որ հայ մարդու մեջ այդ պետականամետության զգացողությունը կամ մտածողությունը շատերի մոտ բացակայում է։ Այն ամենը, ինչ որ հիմա կատարվում է, շատ տխուր է։ Եթե որևէ հայ ասում է, որ դա ինձ չի վերաբերում, որովհետև խնդիրը Սյունիքն է, ես ապրում եմ Երևանում, սա տխուր է։ Կամ որևէ պատմական տարածքի մասին ասել սա, չգիտեմ, մեզ հետ կապ չունի, սա ադրբեջանակյանն է, թուրքինն է, մենք ուրեմն ինչ որ միտեղ սխալվել ենք կրթության ոլորտում եւ կարծում եմ, որ ամենասարսափելի մեղքը, որի մեջ մենք ապրում ենք, անձնապաշտությունն է։ Ցավոք սրտի մեր հայրենիքը շատերի համար հայրենիք չդարձավ այդպես էլ։ Մենք մեր հայրենիքը չընկալեցինք տան նման, մենք անձնապաշտությամբ ապրեցինք մեր տնից այն կողմ չտեսնելով որևէ բան։ Եվ հիմա մենք խաղում ենք այդ դառը պտուղները, բայց պետք է ամեն ինչ անենք այս անորոշությունից դուրս գալու համար։ Եվ հայրենիքի պարագային մնացած ամեն ինչ երկրորդական է։ Եթե մենք կորցրեցինք այս հայրենիքը, մենք կդառնանք թափառական մի ժողովուրդ եւ այլևս կարող է ընդհանրապես չկարողանանք հայրենիք ունենալ։ Հայրենիքը սրբազան մի բան է եւ Աստծո շնորհ։ Ուրեմն ամեն մեկս, ամեն մի թիս հողը 1 միլիմետրի համար մենք պիտի պայքարենք։ Ուրեմն մենք պիտի դաստիարակենք եւ կրթենք մի սերունդ, որը ոչ թե կենացների եւ հավաքույթների ժամանակ հայրենիքը սիրի, այլ գործնականում։ Ինչպես որ հավատքը առանց գործերի մեռած է, այնպես էլ հայրենասիրությունը։ Եվ չգիտեմ, եւ ուրախ եմ, որ յուրաքանչյուր հոգեվորականի մեջ այդ գիտակցությունը կա, որովհետեւ չես կարող լինել աստվածասեր, եկեղեցասեր եւ ոչ հայրենասեր։ Այս ծանր օրերին կրկին ու կրկին մեր աղոթքը, մեր աշխատանքը, մեր ծառայությունը ուղղված պիտի լինի եւ հայոց պետականության ամրապնդմանը։ Եվ եթե ինչ որ տեղ լսում ենք նաեւ եկեղեցու, այսպես ասած, հորդորները եւ կոշտ արձագանքը, ոչ թե պետք է միանգամից նստել եւ ստատուս գրել, որովհետեւ վիրտուալ կյանքից այն կողմ կյանք կա, այլ պետք է պարզապես խորանալ եւ հասկանալ ինչու է մի հաստատություն, որը 1700 տարիներ շարունակ այս ժողովրդի կյանքում եղել է այսպիսի բան ասում։ Գուցե կա ինչ որ միտեղ, որ դուք սխալվել եք։ Չգիտեմ, դաժան օրեր ենք ապրում, բայց կրկին ու կրկին մենք պետք է մեր մեջքը օր առաջ շտկենք եւ ամեն մեկս մեր տեղում դառնանք լույս եւ աղ, որպեսզի կարողանանք այս անհամ աշխարհը մի քիչ համեմենք մեր կյանքով, մեր լույսով եւ զորացնենք մեր հայրենիքը։ Հայրենիքը գերագույն արժեք է, որի առաջ մնացած ամեն ինչ երկրորդական է։ Իսկ որքանով է եկեղեցի պետություն հարաբերությունները կարգավորող օրենքը լուծում խնդիրները, որոնք առկա են կամ գուցե հնարավոր է ի հայտ գան։ Գիտեք, ընդհանրապես օրենքներից բացի կան նաև չգրված օրենքներ եւ բնականաբար չեն կարող եկեղեցին եւ պետությունը չհամագործակցեն, որովհետեւ եկեղեցին ինքը ժողովուրդն է։ Որքան էլ որ ասվում է, որ եկեղեցին բաժանված է պետությունից, բայց ժողովուրդը բաժանված չէ, չէ՞։ Ի վերջո եկեղեցու առաքելությունը ժողովրդին փրկության տանելն է, նրան ազգային բարոյական արժեքներով դաստիարակել է եւ այդ օրենքն էլ ընդհանրապես կարիք կա թարմացման եւ նոր հարաբերությունների ստեղծման։ Վերջին 1-2 տարիներին, այսպես ասած, Թավշյա հեղափոխությունից հետո մենք տեսնում ենք որոշակի, այսպես հարվածներ, ցանկություն, որպեսզի կարողանան նսեմացնել կամ տկարացնել եկեղեցին, բայց այդ մարդիկ չեն հասկանում, որ եկեղեցին իր պատմության ընթացքում այնքան նմանատիպ բաներ է տեսել, որովհետև եկեղեցին աստվածահաստատ հաստատություն է։ Եկեղեցին անսխալական է, բայց եկեղեցականները սխալական։ Բայց մենք հավատում ենք, որ եկեղեցի պետություն սերտ համագործակցությունից պիտի շահի միայն ու միայն մեր ժողովուրդը։ Վստահ եմ, որ այս սառույցն էլ պիտի հալչի, մեր ղեկավարներին պիտի Աստված հուսանք, որ առավել իմաստությամբ զարդարի, որպեսզի կարողանանք նստել, խոսել, զրուցել եւ կերտել այն Հայաստանը, որի մասին մենք երազում ենք։ Ուրեմն օրենքները կարծում եմ պետք է վերաթարմացնել եւ այն
սահմանադրությամբ հայոց եկեղեցում տրված այդ բացառիկ առաքելությունը պետք է գործնականում պարզապես կիրառել։ Հայր Սուրբ, ամենևին չքաղաքականացնելով մեր հաղորդումը եւ չասելով ով է ճիշտ կամ ով է սխալ, բայց պետք է փաստենք, որ որոշ հոգեվորականներ եւս քաղաքականացված են։ Այս դեպքում հետաքրքիր է արդյոք գործում է հայտնի բանաձևը, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունն է զբաղվում քեզանով։ Անկեղծ ասած, մեր կյանքը մթնոլորտը օդը ամեն ինչ քաղաքականությամբ լի է։ Եվ բնականաբար այս իրավիճակում, երբ մենք կանգնած ենք լուրջ ճգնաժամի, հոգևոր, բարոյական եւ նաեւ մեր պետականության կորստի առաջ, երբ չգիտենք, թե ինչ է լինելու մեզ հետ 5 տարի հետո, երբ մեր երկրում փոխանակ քննարկվեն այս հարցերը, թե ինչ ապագա պիտի լինի, ինչպես պիտի կառուցենք այդ ապագան, կարող են ինչ-որ մի խեղկատակի գրառումը Facebook-ում վերցնել, խելոք մարդիկ էլ, մտավորականներն են նստել եւ քննարկել։ Բնականաբար եկեղեցին, եկեղեցականությունը բաղկացած է տարբեր մարդկանցից եւ բնականաբար եկեղեցում տարբեր կարծիքներ ունեցող մարդիկ կան։ Այսպես ասած կան գուցե նախկիններին աջակցողներ, ներկաներին աջակցողներ եւ այլն եւ այլն։ Ես նորմալ եմ ընկալում։ Ի վերջո հայ եկեղեցականն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ իրավունք ունի իր կեցվածքը ասելու։ Բայց քանի որ մենք մեզ համար, մեր ժողովրդի ինչ որ մի զանգվածի համար անհասկանալի է, թե ինչպես կարող է եկեղեցին տեսակետ հայտնել կամ հոգեվորականը, բայց ինչպես կարող ենք լռել, երբ այս իրավիճակում ենք։ Երբ մենք կանգնած ենք իսկապես լինել չլինելու հարցի առաջ, երբ մենք անորոշ ապագայի առաջ ենք կանգնած, այս հարցերում ո՞նց կարող է եկեղեցին բան չասել կամ հոգեվորականությունը։ Պարզապես խելամիտ կլինեն մեր ղեկավարները, որպեսզի անսան եկեղեցու հորդորներին։ Եվ այս կամ այն եկեղեցականի պահվածքը չի կարող պատճառ հանդիսանալ, որ մարդը հեռանա եկեղեցուց կամ չգիտեմ, չուզենա այլևս եկեղեցի գնալ եւ այլն եւ այլն։ Եկեղեցականներն էլ մարդիկ են, ունեն իրենց տեսակետները եւ կարող են եւ սխալվել։ Հիմա օրինակ ինչ շատերը տեսել են Թավշյա հեղափոխության ժամանակ հոգեվորականների շարքում։ Ես ոչ նախկինների կողմնակիցն եմ, ոչ ներկաների կողմնակիցն եմ, ես կողմնակից եմ պետականամետ մտածողության տեր անձի։ Եվ երբ մենք քայլում էինք այն ժամանակ, մեր նպատակը մեկն էր՝ մեր ժողովրդին ետ պահել բախումներից։ Ես ինքս նաև Սասնա ծռերի ժամանակ էի այնտեղ։ Մեր հոգեվորականները մարտի 1-ին էին այնտեղ եւ այլն եւ այլն։ Հետևաբար մենք ոչ թե այս կամ այն մարդու կողմն ենք կամ այս կամ այն կուսակցության, պարզապես մեր հորդորը մեկն է։ Միասնության ոգով, համերաշխությամբ, համբերատարությամբ նստեք մեկ սեղանի շուրջ, եւ դա կարող է լինել նաեւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, եւ խոսեք, զրուցեք։ Ոչ թե առաջ տանելով ձեր անձնական շահը, այլ պետության շահը։ Որովհետեւ ասում եմ անկեղծորեն, եթե մենք մեր հայրենիքը կորցնենք, գումար, հարստություն, ամեն ինչ ունայն է լինելու։ Մենք թափառական ազգ ենք դառնալու։ Ես ես մեկ օրինակ եմ ուզում բերել։ Ես այցելել եմ մի ընտանիքի, որի ամուսինը զոհվել էր առաջին պատերազմում Արցախի, իսկ երկրորդ զավակը այս պատերազմում եւ այն հողերը, որ նրանք ազատագրել էին, հիմա թշնամու ձեռքում են։ Ես գնամ ինչ ասեմ։ Ես սա ասել եմ իշխող կուսակցության անդամներից մեկին։ Ինչ կարող եմ անել, անկեղծորեն։ Չգիտեմ։ Դրա համար մենք ոչ թե ստատուսներ ենք գրում, այսպես լոլոներ կարդում, այլ հայ եկեղեցին առանց գովազդի ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ եւ իր գլխավորությամբ իր գործն է առաքելությունն է անում։ Այսօր բազմաթիվ զինվորներ, որոնք հաշմանդամության խնդիր ունեն, եկեղեցու օգնությամբ արտասահմանում բուժօգնություն են ստանում։ Այսօր բազմաթիվ ընտանիքներ օգնություն են ստանում։ Այդ օգնությունը ոչ միայն նյութական է, հոգևոր, այլ նաև հոգեբանական։ Գիտեք, պարզապես պետք է գնալ մարդու հետ զրուցել։ Ինքը կարող է 2-3 ժամ քեզ հետ զրուցի, դու բաներ չասես, բայց ինքը զրույցի կարիք ունի։ Եվ ես այստեղ եմ տեսնում հայ հոգևորականի ուրեմն առաքելությունը եւ նորից ուրախ եմ, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի զինվորյալ միաբանության անդամ եմ եւ կարող եմ իբրև հայ մարդ, որը կապված է ամեն ինչով այս երկրին, հողին ու ջրին,
իբրև հոգևորական մխիթարություն բերելու, սեր տարածելու եւ միասնության կոչ անելու։ Հայր Սուրբ, բավականին քննարկվող թեմա է նաև պետական պաշտոնյաների հոգևոր արարողության ժամանակ ներկա կամ բացակա գտնվելը։ Տպավորություն է, որ անգամ հավատքն է քաղաքականացվել։ Հիմա գիտեք, պետական պաշտոնյաները, եթե ինքը հայոց եկեղեցու անդամ է, զարմանալու է, որ ինքը եկեղեցի գա եւ արարողության մասնակցի։ Գալիս են բողոքում ենք, չեն գալիս բողոքում ենք, բայց ես շատ նորմալ եմ ընկալում, եթե առաջին քրիստոնյա երկրում երկրի ղեկավարը գալիս է օրինակ ծննդյան պատարագին կամ հարության պատարագին կամ պարզապես մտնում է եկեղեցի իր աղոթքը անելու, ինչ կա այդտեղ զարմանալու։ Գուցե այդ մարդը մտնելով եկեղեցի ինչ որ մի բան պիտի փոխվի իր կյանքում, ինքը մի քիչ այլ ձևով պիտի այլ խնդիրներին նայի։ Ես շատ նորմալ եմ ընկալում։ Եվ ընդհակառակը ավելի շատ պիտի եկեղեցի գան, ավելի շատ պիտի աղոթեն եւ իրենց կյանքը մի քիչ պիտի փորձեն նմանեցնել քրիստոնյային հարիր կյանքի։ Եթե մենք ունենանք այդ բարոյական ազգային արժեհամակարգը, որի քարոզողն է հայոց եկեղեցին, մենք կունենանք այս երկրի ազգի եւ եկեղեցու համար պիտանի մարդիկ։ Հայր Սուրբ, դեռ նախորդ տարի նախատեսվում էր հանրակրթական դպրոցների պարտադիր ուսուցման ծրագրից հանել հայ եկեղեցու պատմություն առարկան, որը պետք է դասավանդվեր հայոց պատմության առարկայի շրջանակներում, ինչը բավականին բուռն քննարկումների առիթ դարձավ։ Մասնագիտական հարց եք տալիս, որովհետև իբրև քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն իմ առաջնային աշխատանք հայոց եկեղեցու պատմության առարկայի հետ է կապված եւ ուսուցիչների, դասագրքերի եւ այլն։ Ուրեմն 16 տարիներ առաջ այս առարկան մտավ դպրոց եւ մենք ուրախությամբ պիտի արձանագրենք, որ այս 16 տարիների ընթացքում առարկան սովորական առարկայից վերածվեց ամենասիրելի առարկաներից մեկը դարձավ։ Եվ մենք տեսանք, որ այս առարկան ոչ միայն գիտելիքներ է հաղորդում, այլ նաև կերտում է մարդու հոգևոր բարոյական նկարագիրը։ Հետևաբար հայոց եկեղեցու պատմությունը այն եզակի առարկաներից է, որը ինքնություն կերտող եւ ազգային նկարագիր ձևավորող առարկա է։ Այո, առարկայի հետ կապված կան բազմաթիվ խնդիրներ, բայց որ առարկայի հետ խնդիրներ չկան։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը միշտ բաց է եղել երկխոսության եւ համագործակցության համար։ Մենք ենք անգամ խնդիրները ներկայացրել համապատասխան գերատեսչություն նախարարություն, ասելով, որ մենք այսպիսի խնդիրներ ենք տեսնում՝ ուսուցիչների վերապատրաստության, դասագրքերի վերախմբագրման, եւ սա պարզապես ընդհանրապես դուրս բերումը առարկայի մեկ մարդու կամաճույքի արդյունք է։ Հասկանալի է, երբ որ մենք շփվում ենք պետական պաշտոնյաների հետ, նրանք էլ հասկանում են այս առարկայի կարևորությունը, բայց նաև տեսնում ենք, որ կա կաշկանդվածություն։ Հիմա առարկան դուրս է բերվում առանց որևէ քննարկման, առանց որևէ երկխոսության եկեղեցու հետ, որովհետև առարկան նաև ամրապնդված է օրենքով, պաշտպանված է օրենքով, եւ նաև սահմանադրությունն էլ տալիս է այդ իրավունքը կրթություն, ուրեմն կատարելու դպրոցներում հայոց եկեղեցուն, եւ մեր տեսակետը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հստակ է։ Առարկան պետք է դասավանդվի եւ պահպանվի այն ժամանականակը, որ հիմա կա։ Պատմական մասը, այո, կարելի է միացնել հայ ժողովրդի պատմությանը, բայց դրա փոխարեն մենք պետք է այլ նյութեր դնենք։ Մեկ բան պետք է շատ հստակ լինի, երբ որ մենք ասում ենք հայոց եկեղեցու պատմություն, դրանք զուտ թվեր կամ կաթողիկոսների ժամանակագրություն չէ։ Դա մեր դավանանքն է, տոնացիսական համակարգն է, մշակույթն է, ամեն ինչ։ Եվ այս առարկայի միջոցով նաև երեխաները ոչ միայն գիտելիքներ են ստանում հայոց եկեղեցու մասին, այլ նաև մեր նախնիների հավատքի, իսլամի, տարբեր եկեղեցիների, որովհետև ի վերջո տեսեք, մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ կրոնական բազմազանություն կա, եւ այս առարկան օգնում է մեր երեխաներին հասկանալու այդ բազմազանությունը եւ իրենց տեղը գտնելու։ Ինչու ենք մենք վախենում։ Ի վերջո հայոց եկեղեցին այն ազգային հոգևոր ինստիտուտն է, որը անխափան 1700 տարի մեր ժողովրդի կյանքում եղել է։ Անկախ նրանից դու հայոց եկեղեցու անդամ ես, աթեիստ ես կամ ինչ ես, արդյոք դու պարտավորություն չունես այս եկեղեցու մասին իմանալու, որովհետև երբ որ մենք ինչին էլ շփվում ենք, մենք տեսնում ենք այնտեղ հայոց եկեղեցու ներդրումը, հետեւաբար մենք հույս ունենք, իսկապես ես հավատում եմ, որ խելամտությունը պիտի հաղթի եւ երկխոսություն
երկխոսության միջոցով մենք պիտի հասնենք նրան, որ առարկան պետք է պահպանվի։ Այսօր թեժ իրավիճակներ են, բայց հասկանալի է, այս ամենն էլ կանցնի, ջրերն էլ կզուլալվեն եւ կարծում եմ մեր կյանքն էլ ճիշտ հունի վրա կընկնի։ Ցավոք պատերազմից հետո ադրբեջանական վերահսկողության տակ անցան մի շարք վանքեր ու եկեղեցիներ։ Վերջերս էլ հայտնի դարձավ, որ Ալիևը հրամայել է հայկական արձանագրությունները հեռացնել մեր հուշարձանների վրայից։ Այս առումով ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն հայկական հետքը ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում պահպանելու ուղղությամբ, բացի դադիվանքի ուխտագնացությունը։ Ցավոտ հարց եք տալիս, որովհետև մենք 100 տարի առաջ ականատեսն ենք եղել մեր մշակութային ժառանգության ոչնչացմանը նույն թշնամու կողմից։ 100 տարի հետո մենք այդպես էլ դասեր չքաղեցինք մեր պատմությունից եւ չկարողացանք պաշտպանել մեր սրբությունները։ Բնականաբար մտահոգված է հայոց եկեղեցին եւ առաջին իսկ օրից ելնելով Վեհապար Հայրապետի գլխավորությամբ ստեղծվեց հատուկ գրասենյակ, որը պիտի զբաղվի այս հարցով։ Միջազգային մի քանի գիտաժողովներ շուտով կկազմակերպվեն, սրանում ներգրաված են ոչ միայն մեր հայրենի գիտնականները, այլ նաև օտարերկրյա նշանավոր գիտնականներ, որպեսզի կարողանանք մեր ձայնը հնչեցնել եւ գոնե այս վիճակում կարողանանք պահպանել մեր մշակութային ժառանգությունը այնտեղ։ Բայց հասկանալի է, մեր թշնամին ճակերտավոր քաղաքակիրթ թուրքն է, իսկ իրենք ամեն ինչ անելու են հայկական հետքերը վերացնելու համար։ Այստեղ մեկ ուրիշ խնդիր կա իմ կարծիքով, որ ցավալ թուրքերի պարագան հասկանալի է, բայց անհասկանալի է մեր այն հայրենակիցների տեսակետը, որոնք ասում են, որ նորմալ է, այո, դա ադրբեջանական էր տվեցին իրենց կամ Շուշին հայկական է, թե չէ։ Եթե այս քննարկումը կա ինձ համար որպես հայ մարդու, արդեն իսկ նշանակում է, որ մեր հոգեբանության, մտածողության եւ ընդհանրապես դաստիարակության մեջ մի բան այն չէ։ Հայ եկեղեցին ամեն ինչ պիտի անի, որպեսզի կարողանա իր մշակութային ժառանգությունը պահպանի, որպեսզի մեր եկեղեցիներում չդադարի հնչել հայ մարդու աղոթքը եւ ի վերջո այդ բոլոր ուրեմն հուշարձանները, եկեղեցիները, մեր պատմական վայրերը դրանք մեր Արցախի թեմի իշխանության ներքո են։ Գուցե կան լավ ժամանակներ, եւ մենք իսկապես նորից կարողանանք աղոթք հնչեցնել Շուշիում, մեր հայրենիքի տարբեր մասերում եւ կարողանանք տեր կանգնել մեր մշակութային ժառանգությանը։ Սա նաեւ պիտի ազդակ լինի հայրենի իշխանություններին, գիտնականներին եւ ընդհանրապես խնդրով զբաղվողներին, որպեսզի մենք լուրջ մոտենանք այս ամենին եւ կարողանանք ի վերջո աշխարհին ցույց տալ մեր մշակութային ժառանգությունը։ Իսկ ստեղծված պայմաններում հայր Սուրբ, ինչպես պետք է մարդիկ գտնեն խաղաղության ճանապարհը։ Խաղաղությունը երկփեղկված է։ Ամեն մեկս կորցրել ենք մեր այդ հանգստությունը, որովհետև տպավորություն է, որ այս մղձավանջը չի ավարտվում։ Կարծես թե մի դաժան քնի մեջ ենք, երազ ենք տեսնում եւ ուզում ենք անընդհատ զարթնել, բայց չի լինում։ Բայց մենք պիտի անպայման այս քնից զարթնենք եւ այս ամեն տեղ, հատկապես դպրոցներում, որտեղ մենք բարձր դասարանցիների շրջանում ունենք խնդիրներ այս պատերազմից հետո, ամեն անգամ իմ հորդորն է, իմ խոսքն է, որ մենք կարողանանք վարկյան առաջ մեր մեջ կշտկել, նայել ապագային եւ իսկապես մեր կյանքով փորձենք պատմության դասերը քաղելով կերտել մեր ուզած հանրապետությունը։ Բայց տեսեք, մենք ավելի շատ եւ կարծում եմ սա նաեւ դիտավորյալ է արվում, վիրտուալ դաշտ կամ ընդհանրապես լրատվական դաշտ է ուրեմն նետվում երկրորդական ինչ-որ մի բան կամ երկրորդական թեմաներ, մարդիկ սկսում են օրերով, չգիտեմ, քննարկել զանազան խեղկատակների կամ ներողություն արտահայտության համար անմիտների գրառումները, այնինչ մենք այսօր կարևոր բաներ ունենք։ Մենք այսօր պիտի քննարկեինք, թե մեր երկրի ապագան ինչպես ենք տեսնում, 5 տարի հետո ինչ պիտի լինի, մենք ինչ տեսլական ունենք եւ այլն եւ այլն։ Եվ պետք է վերջ տալ այս ներքին երկպառակությանը, բոլոր կողմերից իրենց անձնականը մի կողմ պիտի դնեն եւ իշախ երկրի պետք է գործեն։ Այդ խաղաղությունը մարդը կարող է գտնել աղոթքով, իր հոգեվոր կյանքը զորացնելով եւ այստեղ շատ կարեւոր է ոչ միայն հայ եկեղեցականի
ուրեմն քարոզը, աղոթքը, կարեկցանքը տվյալ մարդկանց հետ նրանց կողքին լինելը, այլ նաև շատ կարևոր է, որ մենք գիտակից զանգվածը անտարբեր չլինենք նման մարդկանց հանդեպ, նրանց կողքին լինենք եւ կարողանանք իսկապես հաղթահարել։ Ես հույս ունեմ եւ վստահ եմ, որ մենք պիտի կարողանանք Աստծով հաղթահարել եւ պիտի կարողանանք հաստատուն քայլերով գնալ դեպի առավել հզոր Հայաստանի կերտմանը։ Ցավով եմ ասում, որ մենք այս իրավիճակում ենք, որովհետեւ մեր ծնողները նաեւ ինչ որ մենք մեր ինքնության մի հատվածն ենք կորցրել, մենք մեր հայրենիքն ենք կորցրել, մենք մեր եղբայրներին ենք հազարավոր կորցրել։ Մեր հազարավոր եղբայրներ այսօր կարիք ունեն, հաշմանդամ են։ Մենք ունենք եղբայրներ, հարազատներ, որոնք գերեվարված են։ Եվ մենք մեր աղոթքներում պիտի հիշենք նրանց եւ խնդրենք, որպեսզի Աստված այդ զորությունն, իմաստությունը տա, որպեսզի նրանք շուտ վերադառնան իրենց տներ եւ մխիթարվեն այն բոլոր մարդիկ, ում սրտերը այսօր բեկված են։ Աղոթք, համբերատարություն եւ միասնություն։ Հաղորդման այս հատվածում մի քանի բլից հարցեր, որոնց կարող եք կամ չպատասխանել, կամ կարճ չպատասխանել։ Միտք, որը առաջինը ծագում է արթնանալիս։ Աստված սեր է։ Ինչից եք վախենում։ Մարդկանց անտարբերությունից։ Թեմա, որի շուրջ անդադար կխոսեք։ Սիրո, հույսի եւ հավատի։ Որն է դեր ամենամեծ հիասթափությունը։ Վերջին շրջանում մեր հայրենակիցների այդ մտածողությունը, որ մեր հայրենիքը իրենք հայրենիք չեն համարում։ Սա լուրջ խնդիր է ինձ համար, ես չգիտեմ որտեղից այսքան անհայրենիքներ մեր երկրում։ Որն է ձեր կյանքի կարգախոսը։ Քրիստոնյայի կարգախոսը կատարելության ձգտումն է, որպեսզի Աստված այնքան կյանք տա կարողանանք ամեն ինչ անել մեր երկրի եւ հայրենիքի եւ եկեղեցու զորացման համար։ Արտահայտություն, որը հաճախ եք օգտագործում։ Հավատք, հույս, սեր։ Ձեզ ամենահաճախ տրվող հարցը ո՞րն է։ Ինչու եք կուսակրոն դարձել։ Եվ վերջում, որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Ինձ համար բացարձակ արժեքը Աստված է, երկրի վրա մեր հայրենիքը եւ հայոց եկեղեցին։ Որովհետեւ լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս հայրենիքի հողից ու ջրից սնված մեծացած մարդ, մենք չենք կարող չլինել հայրենասեր եւ աստվածասեր։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Զաքարիա Ծայրագույն Վարդապետ Բաղումյանն էր։ Եվ վերջում հաղորդմանն աջակցելու համար շնորհակալություն ենք հայտնում Իսահակյան 14 հասցեում գտնվող Ագա Քանքանյան Image Studio-ին։